Արդեն Եվրոպան կանխատեսելով Ուկրաինայից հետո Ռուսաստանի այս տարածաշրջանում ծավալվելը, արդեն փորձում է Եռանախագահությունից կտրել Ռուսաստանը։ Լավրովը խոստովանեց, որ ասել են, որ չկա, բան ասեց մեզ ուրիշ, Արադ Միրզոյան ասեց մեզ ուրիշ, բաներ են, մեսիջներ են տվել, որի փր կա, կարծես ում համար պարշի, եթե են երկու պետությունը պատերազմ են այս երրորդ հետ, իրար հետ նստած այստեղ խնդիր են լուծում, հատկապես, որ հիմա նրանք հասկացել են, որ այստեղից էլ պետք է Ռուսաստանը ոտքը քաշի։ Բնական է, որ Եվրոպան և Ամերիկան պայմանավորվածությամբ իր քայլերն է անում, որը կնպաստի այստեղին իրավիճակին, որ խաղաղություն լինի, իր խոսքի մեջ էլ կարևորը կայուն խաղաղություն հաստատումն է, որ Ռուսաստան հնարավորություն չունի այստեղ լապուկային մտնի եւ անհրաժեշտ դառնա մտնելը, եւ նրանք վերցեցին որպես Եռանախագահության հիմնական կրողուշ, որ մենք կանենք այս ամեն ինչը։ Բնական է, որ Ռուսաստան չպետք է համաձայնվեր, եւ անմիջապես հրավիրեց Արադ Միրզոյանին եւ հայտարարեց, որ նոյեմբերի 9-ի, հունվարի 11-ի, դա չգիտեմ, 26-ի, այս բոլոր պայմանավորվածությունը ռուսներն են արել ձեր համաձայնությամբ, եւ դուք դրա տերն եք, այս նոր խաղը ես չեմ ընդունում, բնական է, այս պայքարը պետք է գնա։ Սրանք Նիկոլ Փաշինյան, Արադ Միրզոյան երկու քարը արանքում են, եվրոպական մակույկի եւ ռուսական քանդվող մակույկից են բռնվել, ու այդ մակույկները հակառակ ուղղությամբ են գնում, սրանք ճողվելու են։ Մեր վիճակը այդրանով ավելի է ծանրանում։ Այս հիմա այդ հանդիպումը, այդ հայտարարությունները Հայաստանի մասով մի կողմից անվտանգության մասին հայտարարությունը, բանը ցույց են տալիս, որ ժողովուրդ ջան, այն մտավախությունը, որ ունեք, որ Ռուսաստանը գնաց ձեզ թուրքերը կուտեն, մենք վերցնում ենք մեր վրա, որ թուրքերը չեն ուտի։ Իսկ գիտենք, որ ամերիկյան մեկ զանգը զսպում է Ադրբեջանն էլ, Թուրքիան էլ, այս փարուխի օրինակը մեզ, կամ գազի կտրելու օրինակը։ Հիմա, բայց սրանք նաև ծառայում են նրան, Պուտինին, Լավրովին, երկու քարի արանքում են։ Դրա համար մի կողմից Արադ Միրզյանի բերանով Եռանախագահությունն են կենթանացնում, որը արևմուտքը այլևս չի ուզում, որ Ռուսաստանի հետ գործ ունենա, ասում են, չէ, Եռանախագահությունը պիտի մնա, մինչև էլ ասում են հումանիտար հարցերով, Ռուսաստանը ասում է քաչալը ճարունն է, իր գլխին ճար կանի, հումանիտար հարցերով ի՞նչ անելու ձեզ, հումանիտար հարցերով էլ նայելու եք Եվրոպայի ձեռքին, Ամերիկայի ձեռքին։ Եվ երկրորդ ուղղությունը իշխանություններից բացի մեր ժողովրդին ասում է, եթե դուք շարունակեք այդպես, եւ հատկապես արցախցիներին, ես կտրում եմ ձեր ֆինանսավորումը։ Հայաստանի օգնությունը կրճատում եմ, որ դուք չլկտիանաք մեր ֆինանսավորումով, ծառայեցնեք Ռուսաստանին, խելքի գաք, սառեք, մտածեք։ Եվ այս մեսիջները եւ դրական մեսիջները եւ բացասական քայլերը երկուս իր հետ բերում են ընդամենը մի նպատակի, որ հայ ազգը սկսի իր ուղեղը պետականորեն աշխատեցնել, հասկանա իր պետական շահերը որն է, եւ վախը ամենավատ խորհրդատունը, դա ցանկացած հին փիլիսոփայությունների մեջ այդ բանը կա, վախը ամենավտանգավոր խորհրդատունը, բոլոր հայերը վախենում են Պուտինից, ոչ թե Պուտինին սիրում են, որտեվ սիրում են, այն մեկ երկու հիվանդներին հանած, այլ ասում են Պուտինին, որ դեն գնանք Ռուսաստանին, դեն գնանք Ռուսաստանը, կդնի մեզ, կճզմի, ու չեն հասկանում, որ դիվանագիտություն կա, աշխարհ կա, եւ այլն եւ այլն, եւ վաղը մյուս օրը, եթե այսպես շարունակեք, Ռուսաստանը հեռանա, այդ Թուրքիան կճզմի։ Այսինքն Հայաստանը առաջնային վտանգ է զգում հենց իր այսպես կոչված դաշնակից Ռուսաստանին, մեծ մասը Ռուսաստանին, մեծ մասը Ռուսաստանին կարճացը միայն դրանով։ Իմ հետ շատ են զրուցում, ասում են, նույնիսկ թղթակիցներ ասում են, այ դու կարող ես բևեռը կարա երաշխիքտա, որ ասենք Ամերիկան կգա, ուր Ամերիկան, իսկի ձեզ չի աջակցում, ես նորմալ մենք տեսնենք, որ գանք, եթե իսկապես Ամերիկան, ասենք ազատություն ռադիոկայան չլներ, որը հակաբևեռական է, այլ հակաբևեռական չէ, ուղղակի կրեմլական է, դա բոլոր կրեմլականները հակաբևեռական են, այդպես է, շնորհակալություն նրանց բան համար, հավատացեք, որ բևեռի բոլորը կգան դեպի բևեռ, ինչու, որտեվ հներին մերժել է ժողովուրդը 18 թվականին, Սերժ Ռոբերտ եւ այլն, ընտրել է Նիկոլ, բայց տեսել է, որ Նիկոլն խաբեբա է, սուտասան է, անկարող է պետական հարցերում, այդ խմբագրություն չի, որ փող առնես, ստեղ տպես, ընդեղ հոդված տպես, ընդեղ չտպես, բան, էսի պետությունը միջազգային հարաբերություններ եւ ընդհանրապես մեկի լաքեի լինելով, ասենք Պուտինի չես կարող քաղաքականություն վարես, ես փրփրադեզովկյանոսում համաշխարհային քաղաքական, ուրեմն
այս ժողովուրդը դրանից էլ է հիասթափված, բայց ալտերնատիվ չի տենում, նայում է բևեռին, ասում ու է հարցն առաջանում, սրանք արևմտամետ են, սրանք Ռուսաստանին դեմ են, այդ դեմ լինելը երկու հետևանքով աղի, կամ Պուտինը կճզվի դեմ լինելու համար, կամ թողի Թուրքիան կմտնի, ու այդ բանից ուրեմն բևեռի հետ վտանգավոր է, ու պրոպագանդան էլ իշխանական, Մոսկովյան իշխանական, Մոսկովյան ընդդիմադիր Նիկոլ Վանեցյան, ու չգիտեմ Օհանյան, Ռոբսեր, այդ բոլորի կանալները իրար հետ բլոկ են արել։ Դուք տեսել եք, որ բևեռը լուսաբանի, ասենք թե ռոբական որևէ մամուլի միջոց կամ որևէ, չկա այդպիսի բան, բլոկ է արված, հետո այդ բլոկի հետևանքով առաջանում է իսկապես վակում, այսինքն իրենք են պատասխանատուն, ամեն ինչ անում են, որ Հայաստանը վակումի մեջ հայտնվի, եւ եթե վաղը Ռուսաստանը հեռանա Անդրկովկասից եւ այստեղ բացասական զարգացումներ լինեն, իսկ դա 100% եթե շարունակվի այսպես լինելու են, ես ես գլխից զգուշացնում, որ հետո չասեն, կարող եք ասել ես ինչ վատատես մարդը, ես իրա տեսեմ, ես տեսնում եմ, որ եթե այս քաղաքականությունը Հայաստանը շարունակի, այն ինչ որ անում է Նիկոլական իշխանություն, Ռոբսերժական ընդդիմությունը, ապա շատ կարճ ժամանակ անց, մենք շատ վատ վիճակի մեջ ենք հայտնվելու Հայաստանը, աշխարը չի օգնում այն ազգերին, որոնք իրենք իրենց չեն ուզում օգնել, իրենք իրենց չեն կարողանում պաշտպանել, աշխարը Ուկրաինային երբեք չեր օգնի, եթե Ուկրաինան չկռվեր իր բանի համար, եթե ուկրաինացի ժողովուրդը չհասկանար Մայդանից հետո, որ իր զարգացման ապահովության տենդենսը դեպի արևմուտքն է, մնար, կդառնար Ռուսաստանի մարզերից մեկի նման եւ այդպես էլ հետամնացու վատ ճակատագրով, այ Ուկրաինային օգնում է արևմուտքը, որտեղ նրանք արժանի են, Հայաստան արժանի է, որ օգնեն, ասում են 44 օրյա պատերազմում ուր էր ձեր արևմուտքը, ինչու չեր օգնում, ինչու զենք չեր տալիս, ես էլ հարցնում եմ այ հիմա, դու 44 օրյա պատերազմի ժամանակ քանի անգամ մերժեցիր արևմուտքին, երանախագահությունը գալիս էր, դուք մեծամիտ չէի գալիս հանդիպման, հլը ձեր արայի քարությունն հարցրեք, ինչու չեկավ հանդիպման երանախագահության հետ, որովհետև ռուսական համանախագահ չկար, այնտեղ մենակ ամերիկացիներն ու ֆրանսիացիներն, Դավիթ Բաբայանն հարցրեք, ինչու ես ամեն օր արևմուտքին հայոյում։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։